Սաղի հետ կապված հարցին ինչ որ դուք ասում եք խոշորացման հետ կապված, բայց միջև խոշորացումը արդեն իսկ իրենք բողոքի ակցիաներ էին անում, բայց այդ ժամանակ իրենց կարծիքը հաշվի չառնվեց եւ հիմա խոշորացումն իրականացվել է, հիմա նոր խոսում եք, որ կարող եք պայմանավորվել հանդիպել։ Ինչու նախապես այդ ժամանակ լսումներ տեղի չունեցավ։ Հարգելի լրագրողներ, սիրելի հանրություն, բոլոր այն համայնքները, ովքեր համաձայն չեն եղել ինչ որ կերպ այո իրենց բողոքի ցայնը արտահայտել են, բայց մեր երկրում օրենքներում հստակ նշված է, թե նման գործընթացի իրականացնողը եւ պատասխանատուն ով է, իդեմս կառավարության։ Կառավարությունը որոշել է, որ այնուամենայնիվ նույնիսկ եթե կա որոշ տեղերից օբյեկտիվ կամ սուբյեկտիվ բողոք, բայց ռեֆորմ է անում։ Իհարկե ռեֆորմ է անում եւ այդ ռեֆորմը հիմա իրականացվել է։ Հիմա 441 բնակավայր խոշորացվել է, հիմա որոշ բնակավայրերում միգուցե կա դժգոհություններ, բայց ես ասում եմ, հատկապես իրանց գլխավոր դժգոհությունը կապված է ֆինանսի հետ, որը տեղին չէ։ Երկրորդը, եթե ծովագյուղը խոշորացմանը դեմ է, այդ դեպքում ինչի է կոմ Սիմյոնովկային միավորման։ Չեղավ, չէ, այսինքն եթե խոշորացմանը դեմ է, այդ դեպքում Սիմյոնովկայի հետ էլ մի միավորվի։ Ստեղծվում է, որ մոդելին են դեմ, այսինքն ավելի մեծ լինի, թե ավելի փոքր, մենք էլ փորձով, թղթերով, փաստերով, ամեն ինչով ցույց ենք տալիս, որ ավելի խոշոր մոդելը ավելի օգտակար է, հետքան։ Կառավարության վերջին նիստում վարչապետ ասաց, որ ադրբեջանցիների հետ այսպես տեղային գոնե երասխի մասով տեղային հետ քաշման մասին առաջարկ արվել, մասնագետներ կապ են տեսնում այդ տեղային երասխի այդ առաջարկի եւ օրինակ Արցախում Փարի եւ այդ քարագլխի հետ կապված սրանց միջև ուղիղ կապ կա եւ օրինակ եթե երասխում մենք տեղային հետ քաշենք, հայկական կողմը պետք է դուրս գա, ինչպես է պատկերացնում այդտեղ տեղային հետ քաշումը, արդյոք այդ գործընթացը արդեն սկսվել է կա Երաշխի քվումն է, որ Ադրբեջանը կգնա ոնց որ փողոքներ։ Գյուր ջան, անընդհատ դի պաշտոնս հիշեցնեմ։ Ես հիմա ոնց ասեմ, սկսվել է երաշխում այդ պրոցեսը, թե չէ։ Այսինքն ամեն հարց ունի ոլորտային պատասխանատու։ Ձեզ չթվա, որ ես տենց ոչ մի բան չգիտեմ, բայց այն ինչ իմ տիրույթում չի, եկեք ես դրան չպատասխանեմ, որովհետև դուք հիմա շատ կարևոր եւ նուրբ մեր երկրի անվտանգությանը առնչվող մեր բնակության եւ հարցեր եք տալիս։ Ես նախարար եմ, իմ մեկ անզգուշ միտքը նախադասությունը կարող է մեզ վնասել։ Դուք ինձ տանում եք այլ տիրույթ, ասում եք պատասխանեք, ինչի պատասխանեմ։ Կան համապատասխան գործընկերներ, ովքեր շատ հստակ գիտեն դրա լուսման եղանակները, պատկերացումները, թե ոնց պետք է գնանք առաջ եւ գիտեն այս պահին ինչ է տեղի ունենում։ Գանք ձեր տիրույթ, էլի պարոն Սանուսյան։ Չդայլա, Միրոպայի ժողովուրդ Գարիկ Սարգսյան ընտրություններում հաղթել է ազատ արդար ու ժողովրդավար ընտրություններում է հաղթել։ Իհարկե։ Այսինքն խախտումներ, վարչական ռեսուրսի օգտագործում։ Դե լավ, ինչ վարչական ռեսուրս։ Հիմա ես մոտավորապես 8-ից 10-15 պակաս եմ եղել վեդիում։ Այսինքն այդ ընտրախախտումները Ժողովուրդ ջան, միջև 6-7 բանում էի, ազգային ժողովում էի, ուղիղ եթերում, կարծում եմ հստակ է, որ ես այստեղ էի։ Խոսք ընտրախախտումների մասին է։ Ի՞նչ խախտումներ են եղել։ Դե տարածվում է մամուլը։ Ահա ի՞նչ է, հա ի՞նչ, եկեք։ Դե լավ, ի՞նչ վարչական ռեսուրս։ Ժամանակավոր պաշտոնակատար են, ասենք ի՞նչ ձեր տեխնացիան, որից հետո գյուղապետանի շենքը դառնում է։ Օրենքի խախտում է, որ ժամանակավոր պաշտոնակատարը նշանակվի, չէ՞։ Իսկ որ գյուղապետարանի շենքը ծառայում է որպես քպշտապ եւ այնտեղից օգտվում։ Ենթադրենք ինչ որ ես հիմա չգիտեմ։ Սուրճ եւ թեյ ենք պարզապես բաժանաժողովի անդամներին։ Ես չգիտեմ ով սուրճ թե բաժանել, արդյոք ինչ որ բան խախտել է սուրճերի բաժանելուց, թե մարդասիրական քայլ է արել, բայց դա այնպեսի խախտում չէ, էլի որ այն էլ այդ համայնքում, որտեղ երկու ուժի մեջ հստակ պայքար կար, մարդիկ, դες ինչի է թվում, որ մեր ժողովուրդը չգիտի ու՞մ է ընտրում, ինչի համար ընտրում ու ինչ որ մեկը կարողա սուրճ բաժանելով։ Առաջի փուլում ընտրում են, առաջի փուլում ուժերը շատ էին, ձայները այնպես բաշխվեց, ոչ մեկ 50% չտարավ։ Սուրճ բաժանելը իրենց արդարացումն էր, այնպես չի, որ սուրճ բաժանելը մենք ասում ենք խնդիր է, իրենք ասում էին, չի թողնում, որ ներսում նկարահանում անի երկիրայումը, եթե չեմ սխալվում, եւ ասում էին, որ մենք պարզապես սուրճ ենք բաժանում, բայց այդպես էլ չթողեցին մտնել ու տեսել, այսինքն դեռ հիմա չեմ տեսել, դրվագը չեմ կարող ես մանրամասը պատմել, բայց
Նկատի ունեմ մեր ժողովրդան, եկեք մի բան ֆիքսենք, հատկապես վերջին տարիներին այս արագ ընթացող process-ների մեջ, անընդհատ ընտրությունների եւ այլնի մեջ մեր ժողովուրդը այնքան քաղաքական առումով թրծվեց, բոլորիցս շատ լավ գիտակցում է ինչ է անում, գիտի իր ձայնում է տալիս, այսինքն այդ մնացած այդ վարչական ռեսուրս, պաշտոն, ժպը եւ այլն, դրանք բոլորը երկրորդային հարցեր են։ Այսօր ձեզանից ոչ մեկ չի կարող իր քերու տղային համոզել, որ գնա ինչ-որ մեկին ընտրի, ես էլ ձեր հետ։ Ուղղակի չի կարող, ուզում եք եկեք գնանք բոլորով ձեզանից մեկի քերու տղային սուրճ հյուրասիրենք, չի ստացվի, մարդիկ իրենց իրավագիտակցությունը, իրանց ձայնի արժեքը շատ լավ գիտեն, իրանց ընտրությունը անում են։ Այդ ախր դուք այդ ձայների այդ փոքր տարբերությունը հենց խոսում է դրա մասին, որ մարդկանց մոտ հստակ կարծիք կա, գիտեն իրենք ոնց են անում, այլապես այդ ես իմ տես թվեր կլիներ 80-90%-անոց։ Իսկ ոչ ուժը ամբողջ ռեսուրսով կենտրոնացել էր այնտեղ, ինչքան պատգամավոր կար, այնտեղ էր գտնվում, սա ազդեցություն չի, սա ազդեցություն չի։ Հարգելիներս, հակառակ կողմը ինչքան թիմակիցունի ներկա նախկին պաշտոնյանը, իրենք էլ են աշխատում, քաղաքական process է, նորմալ չի։ Ներկա նախկին պաշտոնյաներից ով էր երեկ գտնվում այնտեղ, անուն կասեմ։ Ես ինչ պիտի անուններ ասեմ, նկատի ունեմ այն թիմը, մյուս թիմում էլ կան բազմաթիվ, հատկապես նախկին տարբեր տրամաչափի, այսպես ասենք, պաշտոն։ Ռեսուրսը ձեր ձեռքին է, իշխանությունը։ Անի ջան, որը ռեսուրսն է մեր ձեռքին։ Կան ռեսուրսը ձեր ձեռքին։ Դե լավ, էլի։ Համայնքապետերը ձեզ հետ։ Մենք բոլոր ընտրված բոլոր համայնքապետերի հետ։ Այնքան արեցիք օպերատորներ մեջ գրել։ Աշխատելու եք Հարգելի գործընկերներ, մենք ոչ միայն հիմա պետք է ուղղակի հայտարարեմ, այլ արդեն քանի ամիս է մեր աշխատանքով ցույց ենք տվել, որ բոլոր բնակավայրերում մեր բնակիչները ում ընտրել են, այդ ընտրությունը մենք հարգում ենք, հաշվի ենք նստում եւ բոլորի հետ աշխատում ենք։ Դրա վառ օրինակ կա բազմաթիվ համայնքներում, դրա վառ օրինակ կա նույն այս տարիներին անդիմադիր համայնքապետերի, այսպես ասած, համայնքներում իրականացված ծրագրերը։ Գնացեք, տեսեք որևէ տարբերություն կա, ընդհակառակը մի բան էլ շատ են կարել, ինչն էլ վերջում պատճառը դառնում, իրենք վերընտրվում են, բայց մեծ հաշվով չենք ափսոսում, որովհետև մեր բնակիչներն են, մեր համայնքները անում ենք։ Իսկ քրական գործերը, որ համայնքի լավ ենք նայում, ավելի անդիմադիր են, եթե չխանում, բան եղել է։ Դուք չեք սխալվում, բայց այդ ելույթի այդ հումորային մասը չեք մեր մեջ բերում։ Իսկ քրեական գործերը նույն համայնքապետերի նկատմամբ վերընտրված, նույն Արուշ Արուշանյանի նկատմամբ քրեական արդեն իմ տիրույթը չի։ Դե դուք ասում եք այդ համայնքների հետ աշխատում եք եւ այլ ճնշումներ չեն գործադրվում, բայց ակնհայտ է, մարդիկ խոսում են։ Մեր նախարարությունը ես էլ հետը բոլոր համայնքների հետ շատ նորմալ աշխատում ենք, իսկ համայնքապետերի քրեական գործերը մեր տիրույթում չեմ կարող մեկնաբանել։